Գտակ ու առարճական սիրովդ յոգի սանգությալ ծառայից կոց, ամորեն ննջեցելոց ազգիս հայոց, այլև հիշատ էր, Արմենակ Ուրֆոյանին, Քյարամ Սլոյանին, Ռուդիկ Մովսեսյանին, Հայկ Թորոյանին, Հրաչ Գալստյանին, Գևորգ Վարդանյանին, Հենրիկ Վահրամանյանին, Հրանտ Ղարիբյանին, Հովսեփ Կիրակոսյանին, Երեսին Քանքո, որպես հետ ինս երեկրիս, Սաս մեզ հանապազոր, դուր մեզ այսօր, Եվ տող մեզ վարդիս մեզ, որպես եմ մեկ տողում մերոս վարդամանած, Եվ մի տանիս մեզի փոսություն,